Հա։ Եվ առաջին տեղ Արամ, երկրորդ տեղ Դավիթ և երրորդ տեղ Հայկ։ Մենք հիմա իրանցից ինտերվյու կվերցնենք։ Գնացինք։ Եվ առաջինը մենք կսկսենք Արամիկից որպես հաղթող։ Բայց ես հարգելի Արամ, այսօր դուք հաղթեցիք։ Առաջին տեղ գրավեցիք։ Ինչ էմոցիաներ եք դուք զգում ու ինչի օգնությամբ դուք հաղթեցիք։ Հեծանիվի պատճառով, չգիտեմ, խի, մի կերպ անցամ սաղին, էմոցիաները ուրախ, էն է սաղ լավ։ Պրոստը տարօրինակը նոր սաղ ժամերը կռվում, այսօրը կրեցին ես։ Տարօրինակը։ Եվ հիմա հասնենք Դավիթին։ Բայց ես հարգելի Դավիթ, դուք համարյա ամեն վիդեոյի մեջ հաղթող եղաք։ Ինչու այս անգամ դուք գրավեցիք երրորդ տեղը։ Որովհետև Հայկոն եկավ կպեց պագրիշկայից և պագրիշկա շերեթու։ Ապրստե։ Հետո դուք ինտերվյու կվերցնեք, ասեք ամեն ինչ։ Եկավ կպավ պագրիշկայից և շերեթու։ Նոր Արամիկը գնաց, ես սրա հետևից գազ տվեց։ Լավ, շնորհակալություն։ Եվ հիմա Իրենց իմ մաման վրա գցում, արա։ Ապր ես։ Կներեք, մեր մոտ ըստ է պրոբլեմն են։ Հիմա վերցնեմ քեզանից ինտերվյու։ Վերցնեմ։ Ապա ջան, բայց խի վրա ամեն ինչ։ Հիմա ես ինտերվյու անեմ, դու ամեն ինչ ասա։ Բայց ես հարգելի Հայկո։ Լավ, ձեզ։ Ասեք, ինչու եք դուք Դավիթից դժգոհ, ինչպես դուք գրավեցիք երկրորդ տեղը ու ինչպիսի էմոցիաներ ունեք։ Որովհետև դա որ իմ վրա է գցում ամեն ինչը, ու մի կանալ իմ դեմն էր փագե, սաղ բաները լավ են, էլի։ Լավ, շնորհակալություն շատ, մենք կվերցնենք մի քիչ հետո։